Ողջույն, բարի երեկո, մեր յուրաքանչյուր հերթական նկարահանման ժամանակ ես երազում եմ, անկեղծ երազում եմ, որ մի օր կմտնենք եթեր և կհայտարարենք վերջապես մեր սիրելի հեռուստադիտող, շնորհավորում եմ բոլորին, մենք այլևս հաղթահարեցինք այս համաճարակը և վաղվանից կարող ենք հանգիստ շրջել փողոցներում առանց մեր շատ սիրելի արդեն մի մասնիկ դարձած դիմակների և ես անկեղծ համոզված եմ, որ շուտով դա իրականություն է դառնալու և հուսամ, որ բոլորդ նույն ցանկությունը ունեք և համաձայնեք իմ հետ։ Միանշանակ Արև, ես ուղղակի մեր հեռուստադիտողներին տեղեկացնեմ, որ քանի որ ես այս պահին գտնվում եմ տանը ու այս սենյակում այս պահին ոչ ոք չկա և իհարկե կարմիր շրթներկ եմ օգտագործել, դրա համար այս պահին չեմ կրում դիմակ, բայց միշտ հորդորում եմ, որպեսզի կրեք դիմակ, որովհետև դիմակը ձեզ ուղղակի կպաշտպանի վիրուսից և մենք կարողանանք հաղթահարել այս փուլը ու մեզ բոլորիս պետք է ուղղակի մի փոքր էլ դիմանալ, պետք է ընդհանրապես կատարել պարետատան և առողջապահության նախարարության որոշումները, այո, կրել դիմակ, ինչը թույլ կտա աշխատել, սակայն միևնույն ժամանակ հոգ տանել նաև ինքներս մեր հարազատների, ընկերների ու գործընկերների մասին, ինչի վերաբերյալ մենք անընդհատ խոսում ենք մեր եթերներից և այս ամենը իհարկե նաև ամենակարևորը թույլ կտա, որ մեր բժիշկները, որոնք ամիսներ շարունակ կենաց ու մահու կռիվ են տալիս հիվանդության դեմ, հաղթանակած դուրս գան այդ պայքարից։ Իսկ ես արդեն տանը նույնպես կրում եմ դիմակ, որովհետև տանը ունեմ ռիսկային խմբում գտնվող ընտանիքի անդամներ և ինքս էլ երբեմն ստիպված եմ լինում գործով տանից դուրս գալ, բայց քանի որ հիմա գտնվում եմ իմ սենյակում ու մենակ եմ, կարող եմ այս դիմակը հանել։ Այնինչ արեցին և դեռ անում են մեր բժիշկները այս օրերին ոչ թե դժվար է, այլ ուղղակի անհնար է իմ կարծիքով թերագնահատել և ես անկեղծ ասած մանկուց միշտ մտածել եմ, որ բժիշկները հրեշտակներ են երկրի վրա ու հենց դրա համար էլ կրում են սպիտակ։ Ինձ համար բժշկությունը լոկ մասնագիտություն չի եղել երբեք, ինձ համար այն աստվածային մասնագիտություն է, բացառիկ մի բան և այս վերջին ամիսների իրադարձությունները ևս մեկ անգամ եկան ապացուցելու, որ նրանք իսկապես սովորական մարդիկ չեն, նրանք հրեշտակների պես, չգիտեմ, տիտանական ուղղակի աշխատանք են կատարում հիմա ու օրերով տուն չեն գնում, իրենց ընտանիքի անդամներին չեն տեսնում, հեռու իրենց երեխաներից, նման անձնազոհ կերպով ես կարծում եմ սովորական մարդիկ ուղղակի ապրել չէին կարող։ Այսօր եկեք խոսենք բժշկության մասին, որպես բժիշկների մասին, որպես հրեշտակներ, ոնց ասես հրաչոյինս համաձայն։ Ենք էլ ծափահարենք։ Իսկ եք ծափահարենք։ Բարի երեկո։ Երբ հասարակ քաղաքացիները բողոքում են, որ չեն ուզում դիմակ կրել, քանի որ, չգիտեմ, այն դժվարացնում է շնչառությունը, մի շարք պատճառներ են բերում, ասում են, որ շոկ է, նեղվում են եւ այլն, ես միանգամից իմ աչքի առաջ գալիս են այն բազմահազարանոց լուսանկարները, որոնցում բուժաշխատողները տարբեր երկրներից ցուցադրում էին, թե ինչ տեսակ դիմակներ են նախ կրում, հա, ու ինչ համազգեստներ են կրում, ինչպես է այն հերմետիկ փակում իրենց ամբողջ դեմքը ու այդ դիմակների հետքերը իրենց դեմքի վրա, շատ հուզիչ լուսանկարներ էին դրանք ու առհասարակ տեսնում ես, որ բժիշկները լաց են լինում իրենց հուսահատությունից, երբ ինչ-որ մեկին չի հաջողվում փրկել կամ գերհոգնածությունից ուղղակի, հա, հենված են հիվանդանոցների պատերին ու մի կերպ քնած են, այդ տեսարանները, չգիտեմ, ինձ թվում է յուրաքանչյուրի աչքի առաջ պետք է գան, երբ նրանք փորձում են ինչ-որ պատճառաբանություն բերել եւ ասել, որ ես չեմ կրելու դիմակ ու սրա հակառակ կողմն էլ կա, օրինակ Մեքսիկայում, չգիտեմ, ասում են, որ այս օրերին բժիշկներին մեղադրում են ոչ թե իրենց բուժելու, այլ իրենց դիտավորյալ վարակելու մեջ։
Եվ ցավալին այն է, որ սա նոր պատմություն չէ։ Նախկինում նույնպես, հատկապես խոլերայի տարածման ժամանակահատվածում եւս այսինքն հասարակության հետամնաց շրջաններում նորից մեղադրում էին բժիշկներին, ասելով, որ նրանք վարակում են եւ ոչ թե բուժում։ Ու տեղի էին ունենում բողոքի ակցիաներ, որտեղ մարդիկ պնդում էին այդ ամենը, ասում էին, որ բժիշկները հատուկ են անում, ողջ թաղում են մարդկանց, որպեսզի այդպիսով լուծեն սովի խնդիրը։ Իսկ որոշ երկրներում այդ բողոքի ակցիաները շատ ավելի վտանգավոր ձևեր էին ընդունում, օրինակ Ռուսաստանում խոլերայի 5-րդ պանդեմիայի ժամանակ մոտ 400 բժիշկ է սպանվել։ Իսկ այդ մարդիկ փորձում էին ինքնաբուժվել եւ խոլերայից պաշտպանվում էին թալիսմանների միջոցով։ Ձեզ ոչինչ այս ամենը չի հիշացնում, նույն սխտորը, նույն կոճապղպեղը եւ այլն։ Եվ այո, թվում էր, որ ոչինչ չի փոխվում, այո, ցավոք սրտի այդ պատմության շրջանը հետ է վերադարձել ու թվում է, որ համացանցի եւ բարձրագույն կրթության այս դարում մարդիկ մի փոքր ավելի գիտակից պիտի լինեին, մի փոքր ավելի կիրթ, բայց արի ու տես, որ մեր շրջանում, մեր ժամանակներում նույնպես մարդիկ դեռ հավատում են չիպավորմանը, հավատում են, որ թեստ անելու ժամանակ բժիշկը կարող է գիտակցաբար իրենց վարակել։ Գիտեք, ես երբեմն մի բան եմ մտածում, նաև այս հարցի շուրջ, որ մենք սովորաբար մարդկանց մասին մտածում ենք այն ինչին ինքներս ենք ընդունակ։ Մտածեք այս մասին երբեմն։ Հավանաբար ձեզ շատ հետաքրքիր կլինի իմ պատմությունը, ուրեմն մի քանի շաբաթ առաջ քննություն զգացի անհասկանալի իրավիճակում, հասկանում եք, անվտանգությունից ելնելով եւ ընտանիքի անդամներին վնաս չպատճառելու պատճառով մի անգամից վազեցի բժիշկների մոտ, ստուգեցի ջերմություն, կոկորտ, թոքեր եւ այլն, անցա բոլոր զննումները եւ ինձ ասացին, որ որևէ սիմպտոմ կորոնավիրուսի հետ կապված չունես եւ եթե ունես որոշակի թուլություն, դա հավանաբար ուղղակի մրսածություն է։ Անցավ մի քանի օր, ուրեմն եւ ջերմությունը հայտնվեց, եւ խամի զգացողությունը կորավ, հոտառությունը կորավ, ջերմությունը շատ բարձր էր, ես շատ թույլ էի եւ այստեղ արդեն հստակ զգացվեց, որ ես հիվանդ եմ կորոնավիրուսով, հանձնեցի թեստը, դրական եկավ պատասխանը, բայց ինչն է, ասածս ինչն է, ես գուցե մի քիչ չափից դուրս հայրենասեր եմ կամ շատ հպարտանում եմ մեր բժիշկներով, ուզում եմ անպայման բարձր խոսքեր ասել գովասանքի, ինչու համար, որտեղ կարծում եմ, եթե ես չլինեի իմ հայրենիքում, եթե ես չլինեի իմ բժիշկների հսկողության տակ, հավանաբար ես այսքան թեթև եւ հեշտ չէի անցկացնի այս դժվար իմ համար օրերը եւ ուզում եմ անպայման առիթից օգտվել եւ իմ շնորհակալությունը հայտնել մասնավորապես իմ պոլիկլինիկայի համար, երկրորդ պոլիկլինիկայի ամբողջ բժշկական անձնակազմի, իդեմս գլխավոր բժիշկ Զուրաբյան Արմինե Էդուարդովնային, որովհետև նրանք օրը 4 անգամ ես կատակ չեմ անում, զանգարում էին տուն եւ հետաքրքրվում էին տաքությամբ, անցած օրով, կերած, բոլոր սիմպտոմները գրանցվում էին եւ այդպես ամեն օր 2 շաբաթ։ Այսինքն հավատում եք թե ոչ, բայց շատ հաճախ մտածում եի ուղղակի հեռախոսը չվերցնել, որովհետեւ որտեղ կարծում եի, որ դե լավ դե հիվանդություն է, անցնում եմ, տանն եմ անցնում, իհարկե անհանգստացնում է բոլորին, բայց միևնույն ժամանակ այդ գերուշադրությունը անգամ շատ հաճախ տարօրինակ էր իմ համար։ Մի խոսքով շնորհակալություն բոլոր բժիշկներին իրենց հոգատարության, այն հայկական հոգատարության համար եւ այն բանի համար, որ ես հիմա կատարյալ առողջ եմ եւ ինձ շատ լավ եմ զգում։ Արև ջան։ Արև ջան, իսկ որ չէին զանգահարում, չէիր անհանգստանում, էս ինչ եղան այս մարդիկը, Ճիշտ ասած կարանտինի արդեն 14 օրը վաղուց անցել է, բայց դեռ օրը մեկ անգամ զանգ գալիս է եւ հետաքրքրվում են արդյոք վատթարացում չկա եւ արդյոք ընտանիքի մյուս անդամները որևէ կասկածելի ինչ-որ բաներ չունեն, վաղը պետք է կրկնակի թեստ հանձնեմ վստահվելու համար, որ ամեն ինչ անցած է։
բժիշկ են։ Այն որ արդեն լավ է լինել, այո, կոչումով բժիշկ։ Կոչումով բժիշկ, այո։ Իդեպ այս օրերին շատ քննարկվեց նաև այն, որ բժիշկները ոչ միայն բուժում էին կորոնավիրուսով հիվանդներին, այլև փորձում էին նրանց հոգեբանական օգնություն ցույց տալ ու պացիենտները, որոնք մի քիչ չափից ավելի էին երևի սարսափած այս հիվանդությունից, պահանջում էին եւ այդ մասին բուժաշխատողները հաճախ պատմում էին հարցազրույցներում, որ բուժաշխատողը կամ քույրը նրանից պահանջում էին, որ անպայման նստի իր կողքին, լսի իր պատմությունը կամ հենց ինքը ինչ-որ մի բան պատմի եւ այս շփումները դեղամիջոցների հետ միասին տալիս էին դրական արդյունք եւ հիվանդը ապաքինվում էր։ Ես շատ լավ հիշում եմ, երբ Նիկոլ Փաշինյանը վարչապետ գնացել էր իր այցը, կատարել էր նոր ինֆեկցիոն հիվանդանոց, այնտեղ մի տղամարդ իր երախտիկի խոսքը նույնիսկ ասում էր ես ցավոք չեմ ճանաչում, նույնիսկ դիմագծերով չեմ փորձում հիշել, չեմ կարողանում հիշել այն բժշկին, ով ամեն վայրկյան փորձել է իրեն ցանկացած միջոցով օգնել ու այնքան հուզումնալից էր այդ պահը, այդ տղամարդը նույնիսկ հուզվել էր ու իսկապես շատ տպավորիչ էր, փաստացի ասում է այնպես, որ այս օրերին մարդկանց վերաբերմունքը իսկապես փոխվել է դեպի բուժաշխատողը եւ վստահություն այնուամենայնիվ կա ու ավելի է բարձրացել այդ աստիճանը։ Ես Instagram-յան մեր հարցումն էլ հենց այդ թեմայով եմ արել ու հարցրել եմ ինչպես կգնահատեք այս օրերին բժիշկների կատարած աշխատանքը, ուրեմն գերազանց ասել է 256 հոգի, շատ մեծ թիվ, լավ ասել է 87 հոգի, բավարար 19 հոգի, դժգոհությունները շատ են, ասել է 7 հոգի։ Ես սա հենց 7 հոգիներ դժգոհմար պիտի լինի, չեն Բայց լավ է, որ փոքրամասնություն է։ Չմոռանանք շնորհակալություն հայտնել նաև այս օրերին Հայաստան ժամանած օտարերկրացի բժիշկներին Ֆրանսիայից, Լիտվայից, որոնք ժպիտը իրենց դեմքներին եւ իրենց հոգու մեջ նաև ժամանում են ու կանգնում մեր հայ բժիշկների կողքին, որոնք իսկապես այս ընթացքում հայտնվել են շատ ծանր վիճակում, քանի որ հիվանդների հոսքը դժվարացնում է նրանց աշխատանքը։ Այս մարդիկ, ովքեր հոգու կանչով փորձում են ձեռք մեկնել այնտեղ, որտեղ կա իրենց կարիքը, ոնց կարող են նրանք լինել սովորական մարդիկ, անկեղծ ես չեմ հասկանում։ Եվ եկեք անենք ամեն ինչ, որպեսզի չծանրացնենք նրանց աշխատանքը, որպեսզի նրանք կարողանան իրենք էլ առողջ մնան եւ հոգեբանորեն առաջին հերթին եւ ֆիզիկապես, որպեսզի կարողանան ձեռք մեկնել մեզ։ Եկեք ձեռք մեկնենք մեկ-մեկու, չկպնենք, որովհետև չի կարելի, բայց կրենք դիմակ, անընդհատ ախտահանենք մեր ձեռքերը, մեր շրջապատը եւ օգնենք մեր բժիշկներին։ Գիտեք, այս ամենին լրիվ համաձայն եմ, մնում է միայն, որ մենք ազգովի այնքան հավաքական գիտակցություն ունենանք, որ թույլ չտանք իրավիճակը հասնի այն ծայրահեղ ծանր վիճակին, որ իդեպ ես կարծում եմ, որ մենք այդ գիտակցությունը չունեցանք, որ չհասցրեցինք մեր վիճակը այս վիճակին, որում մենք այսօր կանք, եւ իհարկե շատ հեշտ է գեղեցիկ բառեր գրել բուժաշխատողներին, գիտեք, վերջերս բժիշկների բուժաշխատողի օրն էր եւ շատերը ծափահարում էին, գրում էին, շնորհակալություն էին հայտնում, բայց ինչքան էլ մենք հիմա ծափ տանք, ինչքան էլ ասենք, որ հասկանում ենք բժիշկներին, խոնարհվում ենք նրանց արած աշխատանքի համար, միևնույն ժամանակ մենք չենք հասկանա այդ դժվարությունը, եթե գեթ մեկ օր ոտքի վրա չանցկացնենք գիշերը շնչահեղձ լինող հիվանդի կողքը, եթե մեկ ամբողջ օր մենք չհագնենք այդ հագուստները եւ փակ դիմակներով չաշխատենք, գիտեք, ծայրահեղ լարված իրավիճակում, այնպես որ միակ բանը, որ այսօր մենք կարող ենք անել եւ կարող ենք օգտակար լինել այս իրավիճակին, դա կրել այս դիմակները եւ խնդրում ենք, աղաչում ենք կարծես, անընդհատ քննարկում եւ ասում ենք նույն բաները, կրեք այս դիմակները, որպեսզի կարողանանք մենք այդ շղթան կարծես թե հատել։ Եվ ես շատ կուզենամ, որ
մեր զրույցին միանա, առաջարկում եմ մեր զրույցը շարունակել առողջապահության նախարարության գլխավոր քարտուղար Լուսինե Քոչարյանի հետ։ Համեցեք։ Բարի երեկո։ Ողջունում ենք ձեզ մեր տաղավարում եւ առաջին հարցս ուզում եմ ուղղել հետաքրքրելով արդյոք հիվանդի տրամադրվածությունը ազդում է բուժմանը, օրինակ ինչ է կարծում, կարելի ասել, որ եթե դրական է տրամադրված եւ չվախեցող հիվանդի տեսակ ես ավելի հեշտ եւ ավելի արագ կարող ես առողջանալ, քանի դեպրեսիվ հիվանդները, ինչպես մենք գիտենք, միշտ ավելի ծանր են տանում։ Հարցը իրականում մասնագիտական է, բայց վստահաբար կարող եմ ասել, որ այո, հիվանդի տրամադրվածությունը ազդում է ելքի վրա։ Ընդհանրապես մարդու հոգեբանական վիճակը իր ֆիզիկական առողջության վրա միանշանակ ազդում է։ Ու տվյալ դեպքում, եթե հայտնի փաստ է, եթե հիվանդը հավատում է իր բժշկին, եթե հիվանդը հետևում է բժշկի խորհուրդներին եւ հավատով եւ լավատեսությամբ է առաջնորդվում, իհարկե բուժումը ունի ավելի լավ ելք, քան այն դեպքում, երբ հիվանդը ի սկզբանե չի վստահում, հետևողական չի եւ ընկճված է հոգեբանորեն։ Տիկին Քոչարյան, հետաքրքիր է որն է պատճառը, որ երբեմն մեկ հիվանդը բավական է միանգամից մի քանի տասնյակ մարդու վարակելու համար, մինչդեռ որոշ հիվանդներ անգամ նույնիսկ մենք տեսնում ենք, որ իրենց տան անդամներին չեն վարակում, այ դա ինչով է պայմանավորված։ Ընդհանրապես վարակի տարածման արագությունը պայմանավորված է վիրուսի վիրուլենտությամբ, ցանկացած վիրուսի, եւ ամեն օրգանիզմ արտազատում է վիրուսը տարբեր ձև։ Այսինքն մարդ կա, որը տանում է առանց սիմպտոմների հիվանդությունը եւ քիչ էլ արտազատում է վիրուս, եւ հիվանդ կա, որը տանում է բարդ սիմպտոմներով, այսինքն շատ սիմպտոմներով եւ միաժամանակ վիրուսի արտազատումը շատ մեծ է, հետեւաբար նա ավելի շատ մարդկանց է վարակում։ Իսկ պաշտպանվածությունն էլ մեծ կապ ունի, չէ՞, միանշանակ նայած շրջապատի անձինք ինչպես են հետևում անձնական հիգիենային, նայած ինքը հիվանդը ինչպես է խուսափում սերտ շփումից, որքան է տվյալ դեպքում, եթե կորոնավիրուսից խոսենք, տանը բնակվող հիվանդը ինքը շատ զգուշ է օգտվում բոլոր այն ընդհանուր տարածքներից, որտեղից օգտվում են նաև ընտանիքի անդամները, եւ այս դեպքում վարակման ռիսկը նվազում է։ Տիկին Քոչարյան, տեսեք, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը բոլորիս համար արդեն գաղտնիք չի, անընդհատ տարբեր ինֆորմացիաներ է տալիս մեկը մեկի հետևից։ Մեկ ասում են, որ դիմակ կրելը պետք չի, հետո հասկանում ենք, որ չէ, դիմակ կրել պետք է, հետո ասում են, որ ասիմպտոմ հիվանդները վարակիչ չեն, հետո ասում են, չէ, որ դա այդպես չի, եւ այլն, կամ ինչքան ժամանակ է վիրուսը մնում մակերեսի վրա, կամ մնում է թե չի մնում։ Ի վերջո գուցե այս ամենն էր հենց պատճառը, որ հիմա մարդիկ ուղղակի չեն գիտակցում ու չեն հասկանում այս ամենի լրջությունը, ու ոչ միայն մեր երկրում, այլև ամբողջ աշխարհում։ Պիտի համաձայնվեմ ձեզ հետ, իհարկե իրարամերժ հայտարարություններ եղան, այդ թվում այնպիսի կազմակերպության կողմից, ինչպիսին առողջապահության համաշխարհային կազմակերպությունն է, բայց դա իհարկե պայմանավորված էր միմիայն նրանով, որ վիրուսը բացարձակ նոր էր։ Եվ հենց այսօր առավոտյան ես լսում էի Հայաստան ժամանած ֆրանսիացի բժիշկներից մեկին, որը ասում էր, որ մարտին մենք ինքներս խուճապի մեջ էինք, քանի որ մարտին, երբ որ Ֆրանսիայում ունեի շատ դեպքեր, ոչ մի հոդված գիտական դեռևս չէր տպագրվել։ Իսկ այսօր արդեն կան մի շարք հոդվածներ, մի շարք հետազոտություններ, եւ բժշկագիտությունը ինքը ապացուցահեն գիտություն է, այսինքն պիտի ապացույցների վրա հիմնվի, որ դու կարողանաս քո քայլերը շարունակական քայլերը պլանավորես եւ կանխարգելման դեպքում եւ բուժման դեպքում այս վիրուսի հայտնվելուն զուգահեռ անդադ հետազոտություններ են գնում, որ մենք հասկանանք ինչպես կանխարգելել եւ ինչպես բուժել։ Եվ այն ամեն նորը, որ տեղի ունենում բժշկագիտության մեջ, հավատացեք, Հայաստանի Հանրապետությունն էլ ուշով հետևում է այդ նոր հոդվածների, նոր հետազոտություններին եւ համաձայն դրա ուղեցույցներ են փոխվում, բուժումն է բարելավում, կանխարգելման լրացուցիչ աշխատանքներ են կատարվում եւ այլն։ Ձեր կարծիքով յուրաքանչյուր մարդ կարող է դառնալ բժիշկ, թե դա կոչում է առաքելություն։ Իհարկե դա առաքելություն է,
Ամեն դեպքում յուրաքանչյուրը կարող է փորձել դառնալ բժիշկ, բայց ինչ որ մի պահի դու հասկանում ես, կարող ես արդյոք քո վրա վերցնել այդ առաքելությունը։ Եվ շատ երկրներում, այդ թվում Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եթե 100 հոգի ընդունվում են, նրանցից ընդամենը 30-ն են վերջում դառնում բժիշկ, այսինքն ճանապարհի կեսին, ուսման կեսին մարդիկ կարող են հասկանալ, որ իրենք այդ առաքելությունը չեն կարող տանել։ Իսկ բժիշկ լինելը այս վիրուսը եւս մեկ անգամ էս համավարակը ցույց տվեց, որ իրականում դա առաքելություն է եւ դու պիտի պատրաստ լինես շատ անձնազոհ լինել եւ շատ անձնական բարիքներից զրկվել հանուն բնակչության առողջության։ Շնորհակալություն Տիկին Քոչարյան, իդեմս ձեզ, ուզում ենք ուղղակի շնորհակալություն հայտնել բոլոր բուժաշխատողներին, բոլոր այն մարդկանց, ովքեր, այսպես ասեմ, միացել են այս գործին ու չեն գնում տուն, չեն շփվում իրենց ընտանիքի անդամների հետ, ուղղակի շնորհակալ ենք եւս մեկ անգամ։ Ես եմ շատ շնորհակալ եւ ուզում եմ օգտագործեմ առիթը նաեւ իմ գոլեգաներին խորին շնորհակալություն հայտնեմ, որովհետեւ իսկապես այս պահին բժիշկները ոչ միայն ֆիզիկական ծանր աշխատանք են կատարում, այլև հոգեբանական, այս հիվանդները զրկված են իրենց հարազատների հետ շփվելու հնարավորությունից եւ այստեղ բժիշկը նաեւ հարազատի դեր է տանում։ Այն դեպքում, երբ ինքը ամիսներ շարունակ իր հարազատներին չի տեսնում եւ հավատացեք, մեր բժիշկներով արժի հիանալ եւ հպարտանալ, թե նրանք ինչ բեռ են իրենց վրա վերցրել եւ ինչպես են ինչ պատվով են այդ բեռը տանում առանց տրտնջալու այն դեպքում, որ պացիենտը շատ հաճախ շատ բարձր սպասելիքներ ունի, հա, ինչպես Աստծուն է վերաբերվում բժիշկին եւ չի հասկանում բժիշկի ոչ մի նույնիսկ ամենափոքր թերացում, բայց նորմալ է, պացիենտը եւ հասարակությունը չի պիտի հասկանան ինչ առողջապահական համակարգը եւ չի պիտի այսինքն այդ խնդիրները մեր հասկանան, իրենք պիտի ակնկալեն առողջացում, որն էլ մենք փորձում ենք ապահովել։ Շնորհակալություն։ Եվ այսպես մենք եւս մեկ անգամ քննարկեցինք այն թեման, թե ինչ անել, որ չհիվանդանանք։ Եթե հիվանդացել ենք, ապա ինչպես մեզ պահենք, որպեսզի մեր բուժաշխատողները, մեր բժիշկները չհայտնվեն այն իրավիճակում, որի առաջ հայտնվել են շատ զարգացած երկրների առողջապահական համակարգերը։ Եվ հնարավորինս արագ վերադառնանք այն մեր երազ կյանքին, որ ունենք ամիսներ առաջ։ Առողջ մնանք եւ հույսով լինենք, որ շատ արագ ունենանք այդ վերադարձը։ Կրենք դիմակներ, որոնք զգալիորեն նվազեցնում են ձեր վարակելու եւ վարակվելու հավանականությունը։ Դիմակը չի սահմանափակում ձեզ, այն թույլ է տալիս ձեզ աշխատել, հոգ տանելով ձեր հարազատների, ընկերների եւ սիրելիների մասին։ Եվ այս կարանտինի սկզբից մենք մի մարդու նման, եթե կարողանայինք հետևել բոլոր այս կանոններին, ես կարծում եմ վաղուց այս համաճարակին գոնե որոշ չափով հրաժեշտ տված կլինեինք, այլ ոչ թե կհպարտանայինք մեր կանոններին չհետևելու այդ մոլուցքով։ Գիտեք, ամեն անգամ, երբ որոշում եք դիմակ չկրել, ուղղակի մեկ վայրկյան պատկերացրեք, որ օրինակ ձեր հայրը կամ մայրը կարող է լինել բժիշկ։ Եվ դուք հնարավորություն չունենայիք այն երեխաների նման, իսկական բժիշկների երեխաների նման ամիսներով չտեսնել իրենց ծնողներին։ Գիտեք, դուք այդ երեխաներից ոչ մի բանով առավել չեք, կրեք դիմակներ։ Մենք իսկապես շատ երախտապարտ ենք մեր բժիշկներին, նրանց կատարած իսկապես անձնուրաց աշխատանքի համար եւ գիտակցում ենք, որ մեզանից յուրաքանչյուրից է կախված, թե որքան արագ մենք կհաղթահարենք այս փուլը ու կանցնենք առաջ։ Աշխարհի շատ երկրներում մենք տեսնում ենք, որ վիճակը գնալով կայունանում է ու ես կարծում եմ, որ մենք հնարավորություն ունենք հաստատ հայտնվելու այդ երկրների շարքում եւ եթե մեր մեջ ուժ գտնենք ու կրենք դիմակներ, հնարավորության դեպքում երբ տանից դուրս են գալիս, հիշենք, որ անպայման պետք է պահել սոցիալական հեռավորություն, մենք հաստատ կհայտնվենք նաև այդ երկրների ցանկում։ Մենք ուզում ենք, որ բժիշկները տուն վերադառնան, որ զինվորները գան արձակուրդ, որ երեխաները սեպտեմբերի 1-ին գնան դպրոց։ Պարզապես իմ կարծիքով շատ պարզ բան է,
մի քիչ մտածել, ոչ միայն որ էգոիզմ, մի քիչ մտածել գոնե ձեր ընտանիքի մասին, գոնե ձեր հարևանների մասին, գոնե ձեր բարեկամների մասին։ Եվ այսպես մենք միգուցե դառնանք քաղաքակիրթ հասարակություն։ Հույս կա, կստացվի թե ոչ, կապրենք տեսնենք։